Մարտիկ Զախար Տարասենկո։ Խաղամեկնար կեց և նոայի ֆուտբոլիստներն են գնդակով, կենտրոնական Արցախ Միրանյանին այդ եզրով զարգացնել գրողը։ Շատ վտանգավոր էր, ռիսկային գործեց Փյունիկը, շատ լավ հանդիպում անցկացրեց, գերազանցեց մրցակցին ու կամ և դրանից հետո խոսեմ փոփոխությունների մասին, վտանգավոր է արված և փոքրիկ շեղության գնդակը Զախար Տարասենկո, ստացավ գնդակը Յուրի Մարտիրոսյանը, բարձրից փոխանցում տուգանային հրապարակ, վտանգավոր էր, վերջին տուրերի ընթացքում է պարզ դառնում, օրինակ նախորդ մրցաշրջանում նախավերջին տուրում աղթողը պարզ դարձավ, հիմա վտանգավոր է և բացվում է խաղի հաշիվը, Վեստ Արմենիան խփում է այս հանդիպման առաջին, Սանդր Միլկովիչ բարձրից փոխանցում տուգանային հրապարակ, վտանգավոր է, ևս մեկ փոխանցում և Միլկովիչ բարձրից փոխանցում տուգանային հրապարակ և Յանկյունայինը փոխանցում տուգանային հրապարակ և վերցրեց գնդակ, վար համակարգի օգնության կարիքը կա, հիմա հասկանանք թե ինչ է տեղի ունեցել, դադար էր Վերնոայի ֆուտբոլիստը Ջուլիուսն էր ուշադրության կենտրոնում, Վեստ Արմենիայի կիսապաշտպանը ու այո նշանակում է 11 մետրանոց Զավենով Միրանյան և գնդակը հայտնվում է դարպասում 1-1, ընթացիկ մրցաշրջանում իր 23-րդ գոլը խփեց Արթուր Միրանյանը, արդեն 2 գոլի առավելություն ունի Յուսուֆ Օտուբանջոյից, նոանել հավասարեցնում է խաղի հաշիվը և շատ պարզ է հասկանալի է, որ նոան այս խաղում ավելին է պահանջելու, իդեպ Յուսուֆ Օտուբանջոն էլ Փյունիկի մեկնարկային կազմում է, այս նա դեռ արդյունավետ գործողության բաճկի չի ընկել, շատ լավ արված էր Արթուր Միրանյանի կողմից կենտրոնով, արվացեց գրավեց մրցակցի դարպասը, ելու նաև Ջասթին Մեթյուն, երկար փոխանցում առաջ, Իլյաս Ալհաֆտ, Ալհաֆտ և շան պայքարում է չեմպիոնության համար, Սարգիս Մեթոյան, արցրից փոխանցում տուգանային հրապարակ, վտանգավոր է և Ալեքսանդր Միլկովիչ, ավեր է զգում, այս դրվագում էլ չկարողացավ մինչև վերջ հետապնդել Սարգիս Մեթոյանին, Պինսոն, արվացում է Պինսոնը, բայց Պինսոն, Վասպուր Ակմինասյան, Ջասթին Մեթյու, Իլյաս Ալհաֆտ և շեղ է արվացում, գնդակը նոայի ֆուտբոլիստները Իլյաս Ալհաֆտ, Արթուր Միրանյան, Գոր Մանվելյան, Պինսոն, տուգանային հրապարակում է Պինսոնը, արված և հակեցին, թիմերը ավարտեն մրցաշրջանը, ապա Փյունիկն է դառնալու չեմպիոն, որովհետև միմյանց միջև կայացած Գոր Մանվելյան, հերվից է արվածում Մանվելյան, Տարասենկո, թողնում է գնդակը Ջուլիուսին և շատ բարձր արագացավ Միրանյանը, բայց փոխանցում չստացավ, Պինսոն, մտավ տուգանային հրապարակ, Պինսոնը, վտանգավոր է և շեղ էր արված է, սա արված էր ու շատ վտանգավոր արված էր, Սերգեյ Մուրադյան, Միրանյան, Արթուր Միրանյան և բարձր է արվածը, Արթուր Միրանյան, կրկին չապի կատո, Ջասթին Մեթյու, Պինսոն և բարձր է արվածում Պինսոնը, նացին նոայի ֆուտբոլիստները, Պինսոն, Գոր Մանվելյան, Ջասթին Մեթյու և գնդակը դարպասում է 2-1, Պաբլո Սանտոսն է դառնում գոլի հեղինակ, նոան արդեն աղթում է Վեստ Արմենիային, կարողացան հերացնել գնդակը Վեստ Արմենիայի ֆուտբոլիստները ու Պաբլո Սանտոսը մոտ տարածությունից արվացեց ու գրավեց Նիկոլայ Ռիբիկովի պաշտպանած դարպասը և շատ բուրըն տոնեց հաջողությունը, Ջասթին Մեթյուի փոխանցումից հետո Ստրելնիկը փորձեց հեռացնել գնդակը, բայց արդյունքում գոլային փոխանցում կատարեց Պաբլո Սանտոսին, Սանտոսն էլ նպաստավոր դիրքից չվրիպեց, այնտեղ էր նաև Արթուր Միրանյանը, բայց հենց նոյի կենտրոնական պաշտպանը արվացեց և գրավեց Վեստ Արմենիայի դարպասը,
Արամ Լորեցյան, նարվածում է Լորեցյանը եւ շեղ ընդացավ գնդակը։ Լոսին Օրեխոսի գլխավորած թիմը ցաշարջանի մեկնարկից առաջ զարգացման վեկտորի փոփոխություն տեղի ունեցավ, հիմա հետևենք այս գրոհին եւ 3-1 Նոան արդեն երկու գնդակի առավելություն է ստանում, Ջաստին Մեթյուը դառնում գոլի եղինակ, ամբողջ կազմը վառա չեր գնացել Վեստ Արմենիան ու Նոան Օրսաց ակագրող, Նոան խփեց նաեւ երրորդ գոլը։ Ու երևի թե արդեն վստահ կարող ենք ասել, որ Ինար Ռեխոսի թիմը այս խաղում 3 միավոր կվաստակի։ Արթուր Միրանյանը արջևի գծում ստացավ գնդակը, միշտ փոխանցում կատարեց Էդգար Մովսեսյանին եւ վերջինիս փոխանցումից հետո էլ Ջաստին Մեթյուն գրավեց արդեն դատարկ մնացած դարպասը։ Փոխանման մտած Էդգար Մովսեսյանը արդյունավետ գործողություն կատարեց, ավարտեց 8-րդ տեղում վաստակած ընդամենը 32 միավորով։